Ես պիտի խաղամ Վահրամ Փափազյանի հետ։ Իրադարձությունը, թե ինչ պիտի խաղամ, սենատում պիտի նստեմ անխոս դեր։ Անխոս դեր պիտի նստեմ, բայց որովհետև այդ սենատի 6-7 հոգին որ պիտի նստեն, խոսք չունեն, դա դերասանները չեն խաղում մեծ մասամբ։ Դա սիրողներին են տալիս, մենք ջահելներին են տալիս մեծ մորուքներ, որ սենատ լինի Վենետիկի, կպցնում են։ Փաշայան Արտավազդը եւ Ժան Էլոյանը, ասին Բալիկչյան մի րոպե արի, նոր եմ եկել թատրոն։ Եւ Փափազյանի հետ պիտի խաղամ, արդեն գրել եմ։ Ասեցի, աղա, ես էլ նիհար, շատ նիհար, գիտեք, այսպես մեծ քթով, այն ժամանակ էսպես սիրուն չէի, էլի, ուրեմն պիտի խաղամ հետը։ Ես էլ Փափազյան չեմ տեսել։ Նա ինչ որ եկել, գնացել է, չեմ տեսել, բան, իրիկունը էս գրիմ են, իրանք ասին մենք գրիմը պիտի անի։ Դու մի ասի, սրանք արեցի գրիմ, ես հայելու մեջ հիշում եմ, միջանցքում հայելի կար, ես տեսա, այսպես մի խայտառակ բան էր, նայում ես, մեծ աչքի է, քաղցած երեխա, նիհար, բան, էս ծերունու դեմքով բան։ Մի խոսքով, այնպես տեսարան, այնպես որ մենք նստած ենք, Փափազյանը պիտի ներս գա։ Դու մի ասի ինչի համար են անում, որովհետև Փափազյանը բեմի վրա չի ծիծաղում։ Բայց որ ծիծաղեց, պիտի վարագույրը փակեն։ Դա եղել է հազվագյուտ 1, 2, 3 անգամ, թե ինչ իր կյանքում։ Հիստերիայի մեջ ենք որ ծիծաղ։ Ուրեմն պարզում եմ, որ այս մեծերը իմ ուզեցել են, որ նա ծիծաղի։ Եվ հիշում եմ ներկայացումը, այս կողմը բանն է, Սվաճյանը, ուրեմն սենատորն էր, գլխավոր դոժն էր, ներս մտավ Վահրամ Փափազյանը, Լենինական, իմիջիայլոց շատ էր սիրում Լենինական, անընդհատ Երևանում ասում էր, Լենինական կերտաս մանչս, հա, ինչ կնեն թատրոնը, ախ լավ թատրոն է, ինչ դերասաններ են, ապա ինչ ժողովուրդ է, շատ էր սիրում Լենինականը։ Այդպես ուրեմն եկավ, դու պատկերացրեք, պատերազմից հետո էր, ես որ բեմի վրա նստած էի, ժողովուրդը մուտքին։ Ինքը ուզում է խաղալ, ժողովուրդը չի թողնում, Փափազյան, Վահրամ Փափազյան, Փափազյանը, ուխ, ինչ ա կխաղա Փափազյանը, բան սենց են, էսես, ու հենց որ մի քիչ հետո հանկարծ Փափազյանը շուռ եկավ ժողովրդին բավական, էլի, էս շարժումը, որ արեց ավելի շատ, չէ, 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 հետո հանկարծ, էլի չէ, հետո առաջ էր գալիս, բան, էս ամբողջ գլուխ տալը մի ցերեմոնիա էր, ամբողջ մի ներկայացում էլ դա էր, գլուխ տալը։ Ես հետո զգացի, հասկացա, որ էդ իրա ձեռքն էր։ Դա ինքն էր անում։ Նա կարողանում, իհարկե, նա կարողանում էր, երբ ուզում էր էլի ծափ տալ, հետո բան էր անում, հետո մի հատ կժպտար, ծափը կշատանար եւ այլն, սա մտնում է դերասանությամբ, բայց երբ որ ուզեցավ, այսինքն հագեցավ, թե չէ ռազմաշունչ, արդեն խաղալ է ուզում։ Այսպիսի մի պահ էր, այս ծափերից, բաներից հետո ասեց, խոսիր Օթելլո, իրավ է արդյոք, պիտի հարցնեն իրեն, որ բռնադատող ծուռ միջոցներով այս մարդու աղջկանը առևանգել ես։ Նա պիտի ասի ռազմաշունչ, վեհոգի եւ բարձր դուքս, ես որ առևանգել եմ այս մարդու աղջկան, ճշմարիտ է եւ ճիշտ է որ սիրել եմ եւ այլն։ Որ ասեցին ռազմաշունչ, լռություն, էս դուժն է էստեղ, էս կողքը նստած ենք բոլոր, ես էլ միշտներ ու ապշել են Վահրամ Փափազյանը կտեսնեն։ Ասեց ռազմաշունչ, վեհոգի եւ բարձր դուքս, էլ դեռ չի նայում ես։ Որ ես առևանգել եմ այս մարդու աղջկանը, ճշմարիտ է, բայց ճիշտ է նա, ճիշտ է, ձասով է։ Ու շարունակում է, բայց ճիշտ է նաև այն, որ ես սրտուրտուրտար եք ասոր, որ ամուսնացել եմ, հանցանքից միայն մեկ ինչ կնեք։ Ես այս բարձրությունից նայեցի բեմի հետև, նայեցի տեսնեմ Ժան Էլոյանն ու Փաշյանը ընկած են գետինը, ծիծաղում են ու ասում են՝ «Փախի, փախի»։ Նոր ես դուրս եկա ու փախա, տեսա, որ ինձ է վերաբերում էս բոլորը։ Տեսա, որ ինձ է վերաբերում, դուրս փախա, գնացի կաչագարանոց բան, բայց լսում եմ, որ ասում են, կատաղած դուրս էր եկել, «Ո՞ւր է, ո՞ւր է», ինչ է, էլ չոջուխի աչքերով ծերունին ո՞ւր է։ Ուրեմն մորուքը կտա, բայց աչքերս երեխի է։ Բայց ես գնացի մի անգամ, ուրեմն կանգնել եմ, հանկարծ դիմացս կանգնեց Հրաչյա Ներսյան։ Նոր հենականից գնացել եմ։ Այնտեղ միջանցքում էր, այն բանը կա, դերասանների մուտքը կա, այդտեղ ուրեմն մի տախտակ է խփված, որ վրան գրած է, թե ով այսօր ինչ է խաղում, եւ շաբաթվա գրված է, դուբլյորներ են, բան։ Ուրեմն մեկ էլ հանկարծ ներս մտավ Հրաչյա Ներսիսյանը։ Շոկին կրակին մի քիչ գինովցած էր, երևի ասեց, թե «С Новым годом» բոլորին, շոկին կրակին։ Ինչ տարին շնորհավոր, թե սխալ հասկացա, դա бывает։ Ասեց, տղա, ասեցի, ինչ է, անուն ունիս։ Ասեցի, ա, ունիմ, ունիմ, ինչ է անունդ։ Ասեցի, Ֆրունզիկ։ Հետո զգացի, որ Ֆրունզիկը քիչ է, չէ՞,իկ,իկ, փուչուր։ Ասի, Ֆրունզե։ Նայեց, ասեց, бывает։ Էդ էլ ա լինում, էլի։ Մի հատ նայ տես, թե այսօր ես խաղում եմ, ասեցի, հա, ընկեր Հրաչյա Ներսիսյան։ Հիմա նայեմ, ու նայեցի, տեսնեմ, գրած է Օթելլո, ասեմ, ինչ է խաղում, ասեցի, Օթելլո է գրած, ամսի 16-ն է այսօր։ Ասեցի, ինչ է խաղում, Օթելլո, ասեց, գրած է Ներսիսյան, ասեցի, հա, դուք պիտի խաղաք, ընկեր Ներսիսյան։ Ասեց, да, бывает։ Ու գնաց, գնաց մի 10 քայլ գնաց, հանկարծ շուռ եկավ, ասեց, լսիր դու, Կոտովսկի։ Գիտի, որ զորավար է, բայց որտեղ ինչի չգիտի։ Պատերազմից հետո է, եղբայր։ Գնում ենք Գոմերում ենք խաղում, Գոմեր, գիտեք, մի զարուրելի բան է, Գոմերում, հետո այնտեղ Գոմերում կովերը մի կողմ են կապած, բառաչում, մենք էլ մի կողմից էսպես էլ մի, բայց նոր է բան, ծնողը մայրս աման լվացող, տունը պահող չկա, բան չկա, մի խոսքով, բայց ամեն դեպքում ուրեմն ուտելը լավ է, խաշ գնացինք իրանք։ Իսկ այդ օրը Համլետ է, որ Փափազյանը պիտի խաղա Համլետ։ Ես խաղում եմ Օզրիկ, որ մի խոսք ունի այնտեղ, որ ասում է, թե վերջում որ Համլետին այդ թունավորած սուսերով խփում են, Փափազյանը լավ էր անում, հանկարծ էս հարվածից հետո բռնում էր եւ արյուն, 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 ու չպիտի սպանեին, ինչի այս հանկարծ խփեց, եւ թունավոր։ Ռեժիսորը դրել էր այսպես, դրսից ձայն է գալիս, տա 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 տա, ասում էր, այսինչ ռազմի ձայն է, մեռնելիս, դեռ վիրավոր այսպես։ Ես պիտի վազեի ու չոքեի առաջ, ասեի, Ֆորդենբրաստ է տեր, որ Լեհաստանից հաղթությամբ դարձել իր զինվորական պատվիրակներին, այս զինվորական ողջույնն է տալիս, անգիրել հիշում եմ, երեկվա դերերս չեմ հիշում։ Ուրեմն ասես, ողջույն է տալիս, ինքը ասում էր, ես մեռնում եմ, Հորացիո, իսկ դու մնում ես, իսկ մնացյալը աշխարհի մասին։ Աշխարհի ամեն ինչը, էլ իսկ մնացյալը հարցական ու Համլետը մեռնում էր։ Եկավ, մի հատ գնացել ենք խաշ է կերցրել, խաշ, խաշ, երեխա տղան։ Ինքն էլ է կերել, ուրեմն մի ժամ, մի տարել կա, երկուս ես կերել եմ, բան, որովհետև 3 օր կուշտ ես մնում, էլի։ 3 օր խաշը, չէ՞։ Լավ է, էլի, շատ օր ուտում ես, լավ է, էլի, բան, բայց սխտոր կա, բան կա։ Ուրեմն, եկավ ներկայացումը, ես այնտեղ եմ կանգնած։ Քոչարյան Ալեքսանը այստեղ է կանգնած։ Անընդհատ հայացքը վրաս է, որովհետև ինքը մեծ է տարիքով, անընդհատ ասում է, «Ոյ, թափով կասես»։ Ես էլ ասում եմ, «Հա, իհարկե, հա, հա»։ Է, ժողովուրդը լարված, վերնական, հիպնոզաղած, այս ամբողջ Փափազյանը խփեցին թունավոր, բանով, սուսերով, բան և այլն։ Այնտեղից հանկարծ լսվեց տա-տա, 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 ասեց, «Այսինչ ռազմի ձայն է»։ Ալեքսանդրն այնտեղից ասեց, թե ասեց, «Դավայ, արի», ու թափով։ Ես եկա, չոքեցի, թափով ասի, «Ֆորդենբրաստ է տեր, Ֆորդենբրաստ, Ֆորդենբրաստ է տեր», այս Փափազյանը, էй։ որ Լեհաստանից հաղթությամբ դարձել և զինվորական ապավերթումը դար ասես, Փափազյան ասես, ես մեռնում եմ հորաչով, իսկ դու մնում ես, տուն ալ, շալլագոդ, այլևս խաչ չուտես։